Բժշկի մոտ հաղորդաշարը շարունակում է ներկայացնել ոլորտի հայտնի մասնագետներին, միևնույն ժամանակ բացահայտելով նրանց ոչ միայն բժիշկ, այլ մարդ տեսակը։ Բլից հարցեր Հիպոկրատի նվիրյալի շրջանակներում այսօր բժշկությունից դուրս բացահայտում ենք ասիկ բժշկական կենտրոնի պոլիկլինիկայի բժիշկ վարակապան Մարինե Խաչատրյանին։ Ձեր ստացած ամենատպավորիչ նվերը երեխաներից նվերները։ Դպրոցում ամենաճիշտ առարկա ֆիզիկա։ Ինչպես են ձեզ բնորոշում ականատեսները, ձեր շրջապատը։ Ժպտերես։ Սիրած ուտելիքը։ Խոզի խորոված։ Մանկության վախերը։ Չեմ ունեցել։ Ձեր կյանքի կարգախոսը։ Երբեք չդադարել երազել։ Եթե չընտրեիք բժշկի մասնագիտությունը, ապա ո՞ր ոլորտում կտեսնեինք Մարինե Խաչատրյանին։ Միանշանակ դերասանուհի։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։